Այժմ դիտենք մեր դպրոցի կրտսեր երեխաների ելույթը, ուսուցչուհի Սաթենիկ Մելիքսեթյան։ Good evening, ladies and gentlemen. Welcome to the St. Gregory Mission Parish of Brooklyn Sunday Armenian School End of Year Performance. Բարև ձեզ, Տիկնակ եւ Պարոնակ։ Բրուքլինի Կիրակնօրյա դպրոցի տարեվերջյան հանդեսը հայտարարում ենք բացված։ Արև ծողտուլ ուժեպտա, Տերև ծողտուլ ուժեպտա, Ցիտիկ եղտու ուժեպտա, Ծաղի գուտու ուժեպտա։ Այսօր ուշը կայք է, ես են մոքրը հատակ է, Վայ, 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 ինչ այ է, ծենյակ ինչ ու ոտ է, Տերներում է կայաց է, նորիշ առջը փորձ է, Ջուջով եմ եկը կաթի, հացմա աչուտ եկը թապի, ուսամուծը չբաց է, թե չպոշիկը գայմաց է, ոչ ոգ ուժը չսունչի, թե չպար եկը կոչի, ինչ մարկում ատակը, կաստում եկը կատակը։
Ուսուցիչներ Հայկ Մարտիրոսյան և Արմեն Աբրահամյան։ Հայրենի աղբյուր երկերս վչի Հուսեի գուգայի բյուեղ կկչի, ես իմա ամպես հգնացմ ու լու դավեր երկիս հայրենի աղբյուր։ Սիրտյութը կան բացում է կրկին նարին տրտում, որ երկերի սրտում թախից կայդքան և այդքան դերում, որ երկրի սրտում, որտեղ են քարեր այնպես վերանբարձ, ձեռների նման պարզած երկնքին, որտեղ է աղոտք այնպես վեր ու պարզ, զոհաբերում են այնպես խնդրագին։ Պիտի պարվիմ չկնող լանջիտ, կարնան վարդով ծնցուն, և մայրական անհուն շնչի, ծորեն արդով ծպուն։ Կանչում ես ինձ լուսաբարբար, քո սիրազեղ կոչով, դեմքը տեմ տեսնում նոր ու պայծառ, քո հավերժող ոչով, վար ու հզոր քո ապագան, կայծակում է իմ դեմ, դու հավերժող իմ Հայաստան, անում քաղցը ու վսեմ։ Բարձր է, հնոց աշխարգն, հայոց ու մասիս է երկնադետ, իմ խոր հոգին են բարջումքի, խոսկ է բացել նրա հետ, անհասպանից, էսկ զաբանից, երբ չկար, էլ դեր չկար, մինչև բաղցան անբաղցանիք, կնենում է դար է դա։ Ինս սուրդ հայրենիք, դու սրտիս մեջ ես, դու սրտիս մեջ ես, ոչ լեցրիս վրա, իմ սրտի միջից տես երտես ճեղքեց, դերոշիտ բոցը պտի ուր հրա։ Ամեն հայի սրտի համար, ուրախություն իմ Հայաստան, ճամպաներով հերու եմ մոտ, ուսի պարոց իմ Հայաստան, դարետ եկան ու գնացին, դու միշտ ամպարտ իմ Հայաստան, մեր առառած սարի պես հին, բարդ կանգուն իմ Հայաստան։ Եվ հուր վերժով զարգեի դարեր, զարգեի դարեր, Եվ բյուր վերքրով ինքնեի վեսեմ պարոզմենի տա։ Սիրտս խաղավել, հանք չեի հավերջ, անի անա պարոզմենի տա։ Արատի ծեղք
կատարի, դա եկել վրակյանի պես սուանցել։ Անհուն ծրով կայցակների սուրնը բերը ադամարի ուանցել։ Մահոչ ապսերունների աչքն էլ դիպել լույս կակացի ուանցել։ Հերթային մաքոն է մի պատ դուրն այս ճակատի ուանցի։ Ովը ձերքից անում, հերվից անգան ձերքերով, ջան, հայրենի անտարներ, դուք է կարչում ինձ ձերքով։ Կշիշի միջից տեսիր յոթական, բացվում է կրկիններին տրտում։ Որ երկրի սրտում թախից կանքան, որ եւ այնքան ներում, որ երկրի սրտում, որտեղ են կարել այնպես նրան բաց, ձերքերի նման բացված երկնքին, որտեղ է աղոթք այնպես չար ու խոր, եւ սուաբերում այնպես կնդագին, որտեղ է խոսում այնպես չար ու խոր, սիրտ կամարդկային դաշույն է քինոտ, որտեղ է հոգին այնպես վիրավոր, եւ անպարտ երկին այնպես արունոտ։ Ախ, իշկան, իշկան, կուզե լիներ զինվոր հասարակ, հայության բոլոր Ոսողների դեմ կրվեի անդուր անի հզոր պայսների տակ, եւ հյուր վրեժով զարկերի դարեր, զարկերի դարեր, եւ հյուր վերքերով ընկնեի վսան պայսների տակ, սիրտս խաղաղվեր, հանգչեի հավեր անի անմա պայսների տակ։ Հավերժի ցաներ չամփան, Այբուբանի մեզ ստրոպան, ուժը թալիս մեր բասքին միազնություն մերը, ըզգի։ Նա ախոլք է մել հագուն, ահեսույի պայքովի։ Նուանովի է գովագուն, տացայի մել կավկայի։
հանդիսեն գիտարահար Ալեքսանդր Մելքումյանին։ Նա կկատարի Արմեն Տիգրանյանի Անուշ օպերայից մի հատված «Անպիտակից ջուր է գալիս»։ Ցանկացողները կարող են ձայնակցել։ Հականյանին։ Thank you.
մեր դպրոցն ունի աստղիկներ վոկալ անսամբլ։ Նրանց կատարմամբ կհնչի Երևան երգը, որի հեղինակն է նյույորքաբնակ կոմպոզիտոր Արթուր Բարսեղյանը։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցու արևելյան թեմի առաջնորդ, գերաշնորհ Տեր Խաչատրյան,
հրաժարք արքեպիսկոպոս Պարսամյանի բարձր օհովանու ներքո առաջին անգամ աշխարհային բեմում ծրագրի շրջանակներում 2017 թվականի հոկտեմբերի 13-ին 8 տասնամյակ դադարից հետո բեմ կբարձրանա Բարսեղ Կանաչյանի ապեղա օպերան Բրուքլինի հայկական դպրոցի աստղիկներ վոկալ անսամբլի կատարմամբ։ We are happy to announce the revival of the opera Monk by Barsegh Kanachyan after nearly 8 decades of silence. This event will occur in the fall, October 13, 2017, as part of the first time around the world stage program organized under the auspices of the Diocese of the Armenian Church Eastern and the Archbishop Khazhak Barsamyan. The opera will be performed by Astikner Vokal Ensemble of Brooklyn Armenian School. Եվս մեկ բար միջնեկների խմբի կատարմամբ Կովկասի քաջեր Ավակ Սաների, ուսուցչուհի Ալմաս Տոնոյան։
Այժմ ելույթ կունենա հավաք խմբի երեխաները կներկայացնեն երկու հեքիաթ։ Լինում է չի լինում, մի թագավոր է լինում, այս թագավորը իր երկրում ասում է. Գալիս է մի հովիվ։ Թագավորն ապրածք է, իմները մի տականապում, որտեղից մեկում է, դեկնքում աստերը պրապում։ Կպապան իմ պապներ մի չի բուվ ուներ, մի ծերադում էր բերանիք, մյուս ծերը մեկնում երկին այլակից վարում։ Գալիս է մի դերցակ։ Գալիս է մի աղքատ գյուղացու։ Ուրիշ ես ես ու այկ անդվան։ Իս միկոտ ոսկի ես պատ։ Եկեր եմ պանը։ Միկոտ ոսկի սուտ ես ասում։ Ես կես ոսկի չեմ պատ։ Թե որ սուտ եմ ասում, թատքորը չվետ կես է։ Չէ, չէ, ներկայացնենք Իգոսի մահը։ Լինում է չէ լինում մի մարդ ու կնիկ է լինենում, ունենում է երեք աղջիկ, մի օր հայրը աշխատելիս է լինում, ծարավում է, մեծ աղջիկան ջրի է վարվում։ Հայրը տեսնում է, որ մեծ աղջիկը չի գալիս, ուղարկում եմ Միշնեկին։ Ալես, նգնանք տես կուրը նիչա, ուրը ջուր բերեք, զարավեք։ Ինչ է կարջիկ է։ Արի ապա Հայրը, որ տեսնում է, Միշնեկ աղջիկն էլ չի գալիս, ուղարկում է փոքրին։ Հայրը, տեսնում է, որ այս աղջիկն էլ չի գալիս, ուղարկում է կնոջը։ Գնում են տուն, եզը մորդում են, ալրով հաց են թխում, Կիկոսի քելեխը առնում են և որ հանգստանում են։
Եվս մեկ պար ավակ սաների կատարմամբ, Եռագույն, Պարուսուց Նաիր Ռամոկրչյան։ Պահպանիչ և գույն սավատացելոց Քրիստոս Աստված մեր, պահիր պահպանիս Հայաստան աշխարհս, քեզ հավատացող և քեզ հուսացող հայ ժողովուրդս, անդովանյա սուր և պատվական աճի մտքով ի բարության, հրդյա հերևելի և աներևույթ ճշնամուն, արժանավորյա գործիան փառավորե, ըսպես ընդհով և ընդսրտով գույն, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից ամեն։ Պատմությունը պասմա չարչար, հերոսները տվեհում արդար, և ասում ես հազար տաճար, ուրիշ հելով ունի բեմար։ Պատմությունը պասմա չարչար, հերոսները տվեհում արդար, և ասում ես հազար տաճար, ուրիշ հելով ունի բեմար։ Սասամբի երագույն, ավթական է նրագույն, իմենք հսորում արմական, ուվի հատենք ես Հայաստան։ Սասամբի երագույն, ավթական է նրագույն, իմենք հսորում արմական, ուվի հատենք ես Հայաստան։ Թե փորձել են քեզ նվաճել, ոգիները պետ մարդն չեն, շատ ազգեր են եկել անձեն, բայց դու կանգում ես մնաս։ Անունն է հայկական բանակ, խմբավար Մարիա Սահակյան։ Yeah.
Տարեվերջան հանդեսը հայտարարում ենք ավարտված։ Իմ սուրբ հայրենիք, դու սրտիս մեջ ես, դու սրտիս մեջ ես, ոչ լեզվիս վրա, իմ սրտի միջից, թե սիրտս հանես, դրոշիտ բոցը պիտի հուրհրա։ Ես արդեն 6 ամիս է գրեթե գտնվում եմ Միացյալ Նահանգներում, բայց այսօր այս մանուկների միջոցով ես ինձ վերագտա իմ հայրենիքում։ Ես Հայաստանը շատ-շատ եմ սիրում։ Անցյալ տարի ինձ առիթ էր ընձայվել լինելու մի այլ հանրապետությունում, մի այլ պետությունում, բայց ես չդիմացա, 6 ամիս հետո ես վերադարձա Հայաստան։ Եթե ինձ հարցնեք ինչու, ես չեմ կարող պատասխանել ձեզ, որովհետև երբ եղա այդ պետությունում, Իտալիայում, ես ինձ հարցնում եմ, ինչ է նշանակում հայրենիք։ Ես 50 տարիքով մեծացած անձնավորություն չգիտեի ինչ է նշանակում հայրենիք։ Ու ինձ միշտ հարցնում էի, ինչ է նշանակում հայրենիք։ Ես լսել եմ իմ մեծերից, իմ ուսուցիչներից, իմ հարազատ բարեկամ բոլոր մարդկանցից լսել եմ հայրենիք, հայրենիք, Հայաստանի Հանրապետություն եւ այլն։ Ես հասկացա, որ հայրենիքը սիրել, հայրենիքը ճանաչել, առաջին բանը դա լեզուն է։ Երբ հաղորդակցվում ես քո մայրենի լեզվով, հայերենով, երբ հասկանում ես, թե ինչ է նշանակում հաղորդակցվել քո պատմությանը, այն հարստությանը, որ պահվում է քո պետության մեջ։ Հայրենիք սիրել նշանակում է պատրաստ լինել անձդ նվիրաբերելու նրան։ Երկար է այս շարքը, եթե ես թվեմ, բայց ուր է գնում իմ միտքը, որ ես ուզում եմ հաղորդակցել ձեզ։ Եվ երբևէ չեմ ուզենա քննարկել պատճառները, թե մենք ամեն մեկս, մեզանից այստեղ գտնվող բոլորս, ինչ պատճառներով եւ ինչի համար ենք հայտնվել այս պետության մեջ, Միացյալ Նահանգներում, որը բաց թևերով հյուրընկալել է մեզ։ Շնորհակալություն անշուշտ նրան, մենք մեր երախտագիտությունը
չենք մորանում արտահայտելու այս պետությանը, այս զոր գերպետությանը։ Բայց լինել օտարության մեջ ու մնալ հայ, դա ձեր ձեռքերում է, սիրելիներս, ձեր ափերի մեջ է։ Եթե դուք թերթեք էջերը հզոր պետությունների և կարդակ նրանց պատմությունը, որոնք ունեն հզոր անցյալ, ուր են, որ եղել են, որ պետության մեջ են, որ եղել են նրանք, մնացել են հզոր միայն նրա համար, որ շարունակել են պահել իրենց դիմագիծը։ Թերթեք այդ պատմությունը և կճանաչեք։ Ես ասացի, որ ամեն բան ձեր ձեռքերում է, ձեր ափերի մեջ, և ես դա պիտի հաստատեմ մի պատմությամբ, որ դուք, երբ վերադառնաք տուն, այդ պատմությունը մտմտաք, ծամծմեք ձեր մտքի մեջ։ Արևելքում նշանավոր մի իմաստուն կար, ուներ շատ աշակերտներ, և նրանցից մեկին միշտ մտահոգում էր մի հարց։ Կա արդյոք մի հարցում, մի խնդիր, որ ես ուղեմ իմ ուսուցչին և իմ ուսուցիչը չկարողանա պատասխանել։ Այս աշակերտը մտքերով ընկած քայլում է այգու միջով, հանկարծ տեսնում է մի թիթեր, բռնում է այդ թիթերը, պահում է ափերի մեջ ու շտապով մոտենում իր ուսուցչին ու ասում. «Ասա ինձ, վարդապետ, ուսուցիչ, ափիս մեջ եղող թիթերը ողջ է, թե սատկած»։ Ասում է, «Եվ ուսուցիչը չնայեց նրա ձեռքերին»։ Այլ ընդամենը պատասխանեց. «Ամեն բան քո ձեռքերում է»։ Այսինքն, եթե ասեմ ողջ է, դու ձեռքերդ կսեղմես և թիթերը կսատկի։ Եթե ասեմ սատկած է, ափերդ կբանաս և թիթերը կթրչի։ Սիրելիներս, վաղվա ձեր հզորությունը, ձեր ընտանիքների հզորությունը այս երեխաների ձեռքերում է։ Բայց եթե այս երեխաները չգիտեն իրենց պատմությունը, չգիտեն իրենց մայրենին, որովհետև հայ են, եթե ամուր չեն կարճած իրենց արմատներին, անիմաստ է, ուզում եք դարձեք միացյալ նահանգների նախակա, անհաջող մեկն է լինելու։ Եթե նա չգիտի իր արմատը, լավ, եթե նա ամուր չէ կարճած իր արմատի, թող կարճի, թող իմանա, բայց հետո գնա առաջ, այն օգնելու է ավելի հաջողված լինելու ապագայում։ Եվ ինչու, որովհետև ես հավատում եմ մեր երկնավոր տիրոջ շնորհներին, որ փոխանցել է հայ ժողովրդին, և այսօր նախախնամական է, որ դուք թերևս չեք էլ անդրադարձել, որ այսօր մեր եկեղեցու մեծագույն տոներից մեկն է, հոգեգալստյան տոնն է, երբ վերնատան մեջ մեր երկնավոր հայրը առաքեց Սուրբ Հոգուն, զարդարելու նրանց իմաստությամբ, մխիթարությամբ, լեզուներ իմանալու, խոսելու և տիրոջ կենդանարար խոսքը տարածելու աշխարհով մեկ։ Եվ դուք այսօր, հոգեգալստյան, այս հզոր օրը կազմակերպել եք այս հանդիսությունը, և նրանց մտքերի մեջ դաջել հայերենով խոսք։ Սիրելի փոքրիկներ, ես իմ խոսքս երկարում եմ միայն նրա համար, որովհետև այնքան հպարտությամբ եմ լցված։ Ես մեկն եմ ձեզանից, որ երեք ձեզպես կանգնած էր այդտեղ և խոսք էր ասում իմ ժամանակի մեծերին։ Եթե ուզում եք լավ մարդիկ լինեք, դուք թերևս հիմա կարող է չանրադառնաք կամ մի քիչ լավ չհասկանաք իմ խոսքը, բայց եթե ուզում եք լինեք հզոր մարդիկ, ուժեղ մարդիկ, հենց այստեղ, այս օրդնյան հողի վրա, այս հզոր պետության հողի վրա, դուք կարող եք սովորել և հայերեն, և անգլերեն,
եւ ռուսերեն, եւ իտալերեն, եւ գերմաներեն, եւ միայն նրա շնորհիվ, եւ միայն նրա համար, որ դուք գիտեք հայերեն։ Հայերենը համարվում է Աստված օրդնյալ եւ տրված լեզու, որ օգնում է մեզ սովորելու, իմանալու եւ գիտության, եւ պետության, եւ բժշկության, որ ոլորտ ուզում եք վերցրեք, հաղթահարելու եւ հաջողությամբ պսակելու ձեր մայրենի լեզվով, ձեր պետության պատմությամբ։ Սիրելիները, սիրելի ծնողներ, իմ խորին երախտագիտությունն եմ հայտնում ձեզ որպես ձեզանից մեկը, հայ որպես, որովհետև դժվար է, ես հասկանում եմ, դուք կորցնում եք ժամանակ, հնարավորություն ունենալու բերելու այստեղ ձեր զավակներին հայեցի դաստիարակություն տալու համար։ Շնորհակալություն ձեզ, թերևս ստանում եք խորը գիտակցումով, եւ դա օրհնված է Աստված օրհնի ձեզ եւ ամուր պահի ձեր այդ որոշման մեջ։ Եվ դրա համար, որպեսզի ձեր զավակներ ունենան հայեցի նկարագիր, այդ անում են մի շարք անձինք, ուսուցիչներ, որոնք գիտակցումով գալիս են այստեղ կրթելու եւ իրենց իմացածը փոխանցելու ձեր զավակներին։ Սիրելի ուսուցիչներ, ես անհատապես ձեր անունները չեմ թվում, իմ երախտագիտությունն եմ նորից հայտնում ձեզ եւ իմ մասնավորի փոխանցում ձեզ Միացյալ Նահանգների արևելյան հատվածի թեմի առաջնորդ Խաժակ արքեպիսկոպոս Պարսամյանի օրդությունները ձեզ։ Երբ ես եկա այստեղ, հիշում եմ առաջին զրույցը իրեն հետ, ինձ ասաց, հայր Սուրբ, Բրուկլինի մեր համայնքը այնքան հզոր համայնք է, եւ այնտեղ բոլորը խոսում են հայերեն։ Ես ասացի, ինչ հպարտ եմ ես, որ նրանք պահպանում են այդ։ Եվ ինչու համար հայերենը շեշտեց ինքը, ոչ թե նրա համար, որ հայերեն լեզուն պարտադիր է, այլ նրա համար, որ իրենք հայությունը լավ են հասկանում, ու ես հասկացա, որ մենք անելիք ունենք այնտեղ։ Ճիշտ է, թերևս ուշուշ ենք գալիս, ուշուշ ենք հանդիպում, բայց այն ուսուցիչները, որոնք ուղարկված են, որոնք գիտակցոր են եկել են այստեղ, անում են ամեն բան, որպեսի անկարելին դարձնեն կարելի, անհնարինը դարձնեն հնարավոր։ Շնորհակալություն ձեզ, սիրելի ուսուցիչներ, խոնարհվում եմ ձեր առջև։ Ես փոխան արժանի եմ։ Ես փոխանցում եմ նաև իմ սիրելի հայր Սուրբի, որը ձեզ հետ միշտ աշխատում է, հայր Մամիկոնի ողջունները եւ օրհնությունները, եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Սահակյան եղբայրներին մասնավորապես, որովհետեւ նրանք անում են ամեն բան, որպեսզի մեր հայության այս հատվածի կյանքը մի քիչ ավելի հաջողված լինի։ Շնորհակալություն ձեզ, սիրելի Սահակյան եղբայրներ, մասնավորապես այստեղ Տիգրանը եւ իր ընտանիքը, իր եղբայրները, շնորհակալություն իրենց։ Ես շնորհակալություն եմ ուզում հայտնել նաեւ Սահակ պապիկին, Սահակ Սուրեն պապիկին, Սուրեն պապիկ, շնորհակալություն քեզ, որ դու միշտ մեր երեխաների կողքն ես, զգացված ենք ձեզ։ Եվ շնորհակալություն մեր սիրելի Աշոտ, որ միշտ իր անձնուրաց ծառայությամբ լուսավորում է մեր կյանքը գեղեցիկ երաժշտությունով, այն մաքրամաքուր դարձնելու, որ մեր ականջները լավ լսենան։ Շնորհակալություն։ Եվ հիմա պիտի հրավիրենք այստեղ սիրելի ուսուցիչներին փոխանցելու իրենց դասարանների աշակերտների հաստատագրերը։ Սիրելի երեխաներ, հարգելի ծնողներ, ես ուզում եմ բոլորիս շնորհավորել այս գեղեցիկ օրվա արդիվ, ուզում եմ բոլորիցդ հայտնել իմ խորին շնորհակալությունը ձեր մասնակցության, ձեր լավ բարի ու լավ մաղթանքների և ցանկությունների համար, և ուզում եմ շնորհակալություն հայտնել և շնորհավորել իմ փոքրիկ երեխաներին, աշակերտներին, ես շատ եմ սիրում ձեզ, ձեզ ցանկանում եմ բոլորիդ կանաչ ճանապարհ, բոլորիդ ցանկանում եմ քաջ առողջություն, և
Շուտ ապուտ, ոչինչ, մի երեք ամսից նորից կհանդիպենք, նորից կսկսենք, ես ուզում եմ, որ մենք ավելի ու ավելի շատանանք, մեծանա մեր համայնքը, բոլորիցդ շատ շատ շնորհակալ եմ. Էդգար Կարբունով. Քրիստինե Հովանիսյան. Վահրամ Հովանիսյան. Լիա Հովանիսյան. Երիկա Մանուսաջան. Գալիս է, գալիս է. Ալբերտ Աղբալյան. Արեգ Մելքումյան. Գարիկ Վարդանյան. Ռուբեն Օնանյան.
Էմիլի Աբգարյան Սուրեն Պողոսյան Սոֆի Պողոսյան Արամ Սարգսյան Անի Սարգսյան Մարիամ Հակոբյան Ռիչարդ Գարբունով Գրիգոր Մնացականը Անուշ Մնացականը Ուզաննա Գրիգորյան Եվ Սյուզաննա Գրիգորյան Ուզաննա Վաուդիկը Նավացիկովսկը Նանա Դիլբարյան Ուզում եմ անչափ շնորհակալություն հայտնել բոլորիցը Ինչ չարաճճիներ են իրենք շատ չարաճճի շատ խելացի ես շատ ուրախ եմ Նույնիսկ քիչ կարող եմ հպարտանալ, չեմ ուզում ասել, շատ եմ հպարտանում, որ նրանք արդեն կարող են գրել, կարդալ, ես ձեզ շատ սիրում եմ, երբեմն ջղայնանում եմ, բայց շատ եմ սիրում։ Վիկտորիա Աստվածատրյան Անի Հովանիսյան Գոր Հովանիսյանի թուղթել տանք ու եղբոր Ալեքսանդր Մելքումյան Միլենա Խաչատրյան Միլենա
Արգիշտի Կոստանյան. Անի Կոստանյան. Արամ Սահակյան. Արմեն Սահակյան. Քրիստինա Խաչատրյան. Էլինա Բոխյան և Դայանա Ստիվանս. Էդգար Բարսեղյանը, Անջելա Ստիվանսը, Հարգելի ծնողներ, խնդրում եմ մոտենաք սեղաններին, հիմա մեր հայր Սուրբը կմոտենա, կորնի սեղանները և համեցե գտելու։ Բոլորին խնդրում ենք, կարող եք նստել, մենք մեր դասատուներին հել շնորհակալություն չենք հայտնել։ Մի վարկյան սպասում ենք, նստեք բոլորը։ Չես վերջած։ Ցանկանում եմ հատուկ շնորհակալություն հայտնել ավակ սերնդի ներկայացուցիչներին, որոնք գալիս են անգլերեն սովորելու, շատ աշխատասեր են ու շատ ընդունակ։ Իմ շատ լավ աշակերտ պարոն Սուրեն Սահակյան, շնորհավորում եմ, ես կմոտենամ։ Լիդա Թամազյան, չի եկել, կփոխանցեմ ձեզ։ Արթուր Բարսեղյան. Եվ Ռուզաննա Հակոբյան. Շնորհակալություն։ Մի եվս երկու ռոպե համբերեք ու վերջացնում ենք, այն ինչ արել են ձեր համար ուսուցիչները, որև է մեկը չի կարող անել, նրանք է, որ նախանշում են ձեր զավակների ապագան։ Եվ որպեսի մենք երախտագիտություն հայտնենք, տնորինությունը որոշել է նրանց փոխանցել հավաստագրեր, և առաջինը հրավիրում ենք փոխանցելու դեր Վիգեն Ղազարյանին։ Մեր հաջորդ սիրելի ուսուցիչը դեր Հակոբ Հակոբյան։ Շնորհավորում եմ։
Մեր հաջորդ սիրելի ուսուցիչն է Սաթենիկ Մելիքսեթյան։ Մեր հաջորդ սիրելի ուսուցիչն է Հայկ Մարտիրոսյան։ Հաջորդ սիրելի ուսուցիչը Ալմաս Տոնոյան։ Եվ մենք պիտի խնդրեինք քեզ, որ հաջորդ մեր սիրելի ուսուցիչի ուրեմն հաստատակիրը դու փոխանցես Աշոտ Սողոմոնյան։ Շնորհակալություն։ Մեր հաջորդ սիրելի ուսուցիչն է Արմեն Հայրապետյան։ Ինձ փոխանցվեց, որ Արմենը գտնվում է հայրենիքում, գործուղման մեջ է, Աստված օրհնի իրեն, կարոտները բերի մեզ, ուրեմն փոխանցեն տնորինությունը իրենց, խնդրեմ։ Շնորհակալություն։ Մեր հաջորդ սիրելի ուսուցիչն է Նաիրա Մկրչյան։ Եվ վերջինը մեր սիրելի Մարիա Սահակյան, Բավարիա։ Հիմա մոտենանք, օրհնենք սեղանը, մեզ պարգևած, և վայելենք այն։ Բոլորի դուրս կարողություն և բարի ամառային հանգիստ։ Ժողովուրդ ջան, քանի նստած եք, քանիստեղ եք բոլորը, հունիսի 10-ին համար պիկնիկ պետք է անենք դաշտում, լավ տեղը, լավ եղանակ ալելու, ով որ գալու է, խնդրում եմ այսօր կամ այս մեր կորվա մեջ ինձ տեղակ պահեք, որ իմանանք քանի օքի են գալի, ով է գալի, որ արդեն այդ ամեն ինչը կազմակերպենք։ Մեկ էլ, եթե Երևան գնացող կա, տեղ ճամպուրգի տեղ ունի, օգնություն պետք է ուղարկվի Հայաստան, ասեք, որ ձեր միջոցով ուղարկենք։